Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գոչ ուղված համայն հայության եւ Արեմեդյան Հայաստանի կառավարության։ Նեմրութ ցարին վրա գշարունակվին արահետությունը մաքրման աշխատանքները։ Հանդուկ ընթուրքյան երրորդ հորադողնավը գուղարկե միջերկրական ձով, The Times։ Սուրիական Իդլիբեն մեծ թիվով ահապեգիչներ տեղափոխվեր են Լիբիա, Լավրով։ Ռուսաստանին Հայաստանը զբոսաշրջիկային ուղևորությունների թիվ 2019-ին 24%-ով աճել է։ Արամ Խաչատրյանի փառատոնը Հայաստանի մեջ կհյուրընկալի հանրաճանաչ երաժիշտներ։ Նկատի ունենալով այն փաստը, որ թրքական կառավարության կողմէ բարդաթերված կանոնադրությունը, որ կհագասէ նախորդ 5 պատրիարքական ընտրության կանոնադրություններուն, որ նույնպես կհագասէ Լոզանի պայմանագրին եւ ընդհանրապես թրքական կառավարության բարդավարություններու միջազգային համաձայնագիրներուն, նկատի ունենալով, որ Թուրքիան հարցականի դակ կտնէ Լոզանի պայմանագրի ամբողջ վավերականությունը։ Պայմանագրերի օրենքին վերաբերյալ Վիեննայի պայմանադրությունը միանշանակ է այդ հարցով, հոդված 62 բազմակողմ պայմանագրի մասնակիցներ են մեկ ու կողմ է պայմանագրի կոպիտ խախտումը իրավունք կուտամույս մասնակիցներուն, միացային համաձայնությամբ կասեցնելու պայմանագրի կորդինացիոնը ամբողջությամբ կամ մասամբ, կամ լիովին թատրեցնելու զայն։ Հետևաբար գոչ կնենք Արեմեդյան Հայաստանի կառավարության անվավեր հայտարարելու Լոզանի պայմանագրի 3-րդ բաժինի 37-ին 45-րդ հոդվածները եւ գիրարելու Սևրի մեջ 1920 թվականի օգոստոսի 10-ին Թուրքիո կողմէ ստորագրված խաղաղության պայմանագրի 93-րդ հոդվածի լրացուցիչ արձանագրության 1-8-րդ հոդվածները, որոնք 2016 թվականի հունիսի 24-ին վավերացվեցան Արեմեդյան Հայաստանի կողմէ եւ գվերապերին գրոնական եւ էթնիկ փոքրամասնություններու պաշտպանության։ Այս լրացուցիչ արձանագրությունը ստորագրվել է մեկ կողմէ բրիտանական գայսրության, Ֆրանսայի Իդալիո, Ճապոնի, գլխավոր դաշնակիցներու կողմէ, նաեւ Հայաստանի մյուս կողմէ։ Հաշվի առնելով, որ գլխավոր դաշնակիցներությունները ջանցած են Հայաստանը որպես ինքնիշխան եւ անկախ պետություն, նկատի ունենալով, որ Հայաստանը գոփապակի իր կառույցները համապատասխանեցնել ազատության եւ արդարության սկզբունքներուն եւ հաստատ երաշխիք տալ այդ տարածքներու բոլոր բնակիչներուն, որոնց նկատմամբ անստանցնած է կամ պիտի ստանցնե իր ինքնիշխանությունը։ Պայմանավորվող բարձր կողմերուն, որոնք մտահոգ են ապահովելու Թուրքիո հետ խաղաղության պայմանագրի 93-րդ հոդվածի իրականացումը, գլուխ 1, հոդված 1. Հայաստանը գբարդավորվի ապահովել, որ Սույն գլխուհի 2-8-րդ հոդվածներու մեջ դեղ կդաս թրույթները ջանցվին որպես հիմնարար օրենքներ, որ ոչ մեկ օրենք կանոնակարգ կամ բասոնական գործողություն չհակասի այս պայմաններուն, եւ ոչ մեկ օրենք կանոնակարգ կամ բասոնական գործողություն չքերակայի անոնց վրա։ Հոդված 2. Հայաստանը գբարդավորվի բոլոր բնակիչներուն ապահովելու իրենց կյանքին եւ ազատության վերաբերող լիարժեք պաշտպանության, առանձնընթյան ազգային պատկանելիության, լեզվի, ռասայի կամ գրոնի խտրականության։ Հոդված 3. Հայաստանը գբարդավորվի ջանցնալ այն թրույթները, որոնք գլխավոր դաշնակիցներությունները գրնան նպատակահարմար համարել էթնիկ փոքրամասնություններու պատկանող անձերու գամավոր եւ հակաթարց քաղտին համար։ Հոդված 4. Հայաստանի բոլոր քաղաքացիները հավասարեն օրենքի առջև եւ ունին նույն քաղաքացիական եւ քաղաքական իրավունքները առանց ցեղական, լեզվական կամ գրոնական խտրականության։ Սույն պայմանագրի ուժի մեջ մտնել են ետք Հայաստանի կառավարությունի 2 տարվա ընթացքին գլխավոր դաշնակիցներություններուն կներկայացնի ընդրական համագարկի նախաքից հաշվի առնելով ասկային փոքրամասնությունները։ Հայաստանի քաղաքացի ինչի գնար վնաս պատճառել անոր գրոնի, թավանանքի կամ հարանվանության պատկանելիությունը եւ անկարող է օգտվել քաղաքացիական եւ քաղաքական իրավունքները ներառյալ պետական պաշտոնները ստանցնելու, պատիվներ ընդունելու, ինչպես նաեւ արդյունաբերական որևէ մասնակցության դեր դարնալու եւ կորցելու իրավունքները։ Ոչ մեկ սահմանափակում կտրվի Հայաստանի քաղաքացին առջև անձնական եւ արևդրային հարաբերություններու, գրոնի, մամուլի, հրապարակախոսության կամ հանրային հանդիպումներու ընթացքին իր օգտագործած լեզվին համար։ Անկախ անգևոր Հայաստանի կառավարության կողմէ կհաստատվի պաշտոնական լեզու, այդ լեզվով խոսող քաղաքացիներուն համար պիտի համապատասխան միջոցներ ձեռնարկվին, որ դարբեր հարթակներով վրա կարողանան օգտագործել իրենց փանավոր թե կրավոր լեզուն։ Հոդված 5. Էթնիկ կրոնական կամ լեզվական փոքրամասնություններու պատկանող քաղաքացիները պետք է ստանան նույն վերաբերմունքը եւ նույն իրավական փաստական երաշխիքները, ինչպես հայասկիները։ Անոնք իրավունք ունին ստեղծելու, ղեկավարելու եւ վերահսկելու իրենց բարեկորձական, կրոնական եւ ընկերային հաստատությունները, թբրոսներն ու գրթական այլ հաստատությունները իրենց տեզուն ու կրոնը ազատորեն օգտագործելու եւ գիրարելու իրավունքով։ Այս արդիվ, որպես Բոլսոհայության խորհրդի եւ Արեմտյան Հայաստանի դարակիր բանտուղ ծավակներ պաշտոնապես կհայտարարենք, թե կվերագանքնենք Բոլսո եւ Գարինի պատրիարքությունը ժամանակավորապես նստավայր ունենալով Զվիցերիան։ Բոլսոհայության խորհուրդ։
Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգին գտնվող աշխարհի միակ բաց եւ ամենաբարձր օդային թանգարանը Նեմրութ ցարը ծածկվերեցյունի հաս չերդով։ Նեմրութ ցարը կրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցուցակին աշխարհի 8-րդ հրաշքն է, ունի 2206 մետր բարձրություն։ Ցույնով ծածկված դերան արահետները այժմ անդադար գմաքրվին հադուկ անձնագազմի մգում է։ Ցույնի հաստությունը ժամանակ առ ժամանակ կհասնի 1 մետրի, ջերմաստիճանը 0-ն բավականցած է։ Թրքական Ֆաթիհ և Յավուզ Հորադողն ավերը Գիբրոսի մերձակայքային տարածքներ ուղարկել է Եդկթուրքիան, հիմա էլ գցանկանա 3-րդ հորադողնավը ուղարկել միջերկրական ձով։ Այսօր մասին գրել է The Times Բարբերականը, նշելով, որ Թուրքիա գոմե այս քայլը մարդահրավեր է Եվրոմիության հակառակ Բրյուսելի բազմաթիվ զգուշացումներուն։ Հանդուկն Թուրքիան 3-րդ հորադողնավը գտեղեկանա միջերկրական ձովի մեջ, վերնակիրով հոտված ձով գնշվի, որ Թուրքիան փանակցություններ գվարե 3-րդ հորադողնավը ցերկվելու ուղությամբ։ Ամենահավանական տեխնաձուն, որ մեր գրնա Թուրքիան հորադողնավ ձեռք բերել, Նորվեգիան է, որ մեր Թուրքիան քներ էր նաև առաջին երկու հորադողնավերը։ Ըստ Թուրքիայի հյուսիսային Գիբրոսի ինքնահռչակ հանրապետությունը եւս իրավունք ունի գազի ճյուղերը Բաշարներու նկատմամբ, սակայն Գիբրոսի հանրապետության իշխանությունները չեն համաձայն իր այդ դիրքորոշման, նշելով, որ Գիբրոսի հանրապետությունը միակ պաշտոնապես ճանցված պետությունն է գազի իդարացքին։ Ջափանը նոստրա հապեկչական գազմագերբության զինյալները, որոնք կգործեին Սուրիոյի Իդլիբի շրջանին, սկսել են հայտնվել Լիբիո մեջ, տեղեկացուցերը Ռուսաստանի Թաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ռուս նախարարը նշել է, որ Ջափանը նոստրան դե ֆակտո ստանցները վերահսկողությունը Իդլիբի շրջանին, շարունակելով հարվածներ հասցնել ինչպես սուրիական ուժերու թիրքերուն, այնպես էլ քաղաքացիական ենթագառուցվածքներուն։ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոստնախարարության ղեկավարի խոսքով Իդլիբը դարձել է հապեկչության որջը, իսկ Թուրքիան հակառակ իր ստանցած բարդավոր ներուն թերչի գրնար դարանչադել ընդիմությունը ահապեկչական խմբավորումներ են։ Ներկայիս Տրիպոլիի մեջ կգործել Լիբիայի ազգային համացայնության խամաճիկ այն կառավարությունը, որն ամբողջությամբ կվերահսկվի արևմտյան երկիրներու կողմէ եւ ուղագի օրենգաված է ահապեկչական խմբավորումներու հետ, ինչպիսին են իսլամական պետությունը եւ Ալ-Քայդան, սակայն երկրի մեծ մասը բացառությամբ մայրաքաղաքի եւ քանի մը այլ շրջաններու կվերահսկէ Լիբիո ազգային բանակը Թաշտային Մարշալ Խալիֆա Հաֆթարի գլխավորութեամբ։ Անգիրականացն է հակահապեկչական գործողություն երկրի մայրաքաղաքը զինյալներեն ազատելու համար։ Միևնույն ժամանակ Թուրքիան կաչակցի ԼԱՀ կառավարության ու Սերդորեն գավազի այնտեղ գործող ահապեկիչներուն մոտ։ Ռուսաստանեն Հայաստանը զբոսաշրջային ուղևորություններուն թիվ 2019 թվականի 9 ամիսներուն աճել է 24%-ով, հասնելով մինչև 406,000-ի։ Հայաստանը Ռուսաստանեն արդակնած զբոսաշրջային վարկանիշով 21-րդ տեղն է։ Այս տարի Ռուսաստանեն արդասահմանը զբոսաշրջության առումով առաջադարներ են Թուրքիան, Ֆինլանդան և Ղազախստանը, գփոխանցի news.am-ը։ Ռուսաստանեն արդասահման արդակնային զբոսաշրջային ուղևորությունները ընդհանուր թիվ 2019 թվականին աճել է 7%-ով, հասնելով մինչև 35,200,000-ի։ Ռուսաստանեն արդակնային զբոսաշրջության վարկանիշը գազմավեր է դարձվել առաջին 9 ամիսներուն։ Ռուսաստանեն արդասահման մեկնող զբոսաշրջիկներով վիճակագրության վերլուծությամբ։ Թեկդեմբերի 14-ին Արամ Խաչատրյանի համերգասրահին ներս կմեկնարկի Խաչատրյանի անվան 7-րդ միջազգային փառատոնը, որ պիտի դևէ մինչև թեկդեմբերի 21-ը։ Փառատոնի եւ նվագախումբի ծրագիրներու մասին Արմեն Փրեսի թղթակիցը զրուցել է նվագախումբի քաղարվեստական ղեկավար եւ գլխավոր խմբավար Սերգեյ Սմբատյանի հետ։ Երբ գսենք Հայաստան, հայ մշակույթ չեն կնար չհիշել Խաչատրյանին, որ առաջնորդ թող է։ Անհերոս է, որ ուն երաժշտությունը փոլորիս կոգևոր է։ Սմբատյանի կարծիքով Խաչատրյանի ստեղծագործությունները շատ հայկական են, բայց եւ համամարտկային։ Սմբատյանը շեշտեց, որ իրենց համերգները դարբեր են եւ բազմերանգ։ Խաչատրյանի անվան 7-րդ միջազգային փառատոնի շրջանագներ ստեղեկի ունենա 5 համերգային ծրագրեր, 3-ը համանվագային, 2-ը սենեկային։ Փառատոնը կեզրափակվի թեկտեմբերի 21-ին Արամ Խաչատրյան համերգասրահին ներս Չինաստանի ժողովրդական հանրապետության 70-ամյակին նվիրված երեկոյով, որը շրջանագներ հանդես կուքան չինացի մենակատարներ, ներկայացնելով Արամ Խաչատրյանի եւ չինացի կոմպոզիտորներու գործեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Քերցի։
Իսրայելական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։